Փետրվարի 8-ին ոստիկանության նոր-նորքի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններն իրացնելով բարեկապահակետային ծառայության գնդի ոստիկանների հետ Երևանի Քոչինյան փողոցում հայտնաբերել եւ բաժին բերման են ենթարկել Նորագյուղ թաղամասի 37-ամյա մի բնակչի։ Նա հունվարի 8-ից ոստիկանության Վաղարշապատի բաժնի կողմից հետախուզվում էր գողության մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Սիսիանի ոստիկանների արդյունավետ բացատրական աշխատանքի շնորհիվ հենց Սիսիանում բնակվող 63-ամյա մի տղամարդ փետրվարի 11-ին կամավոր հանձնել է գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգ, որն ըստ նրա գտել էր տարիներ առաջ ու պահել խորդանոցում։ Ոստիկանության Եղեգնաձորի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում նույնպես Կալաշնիկովի ինքնաձիգ է կամավոր հանձնվել։ Այն բաժին բերած տղամարդը հանձնել է նաև ինքնաձիգի պահունակներ ու մի քանի տասնյակ փամփուշտ։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Ահարատի մարզային վարչության, Մասիսի եւ Արտաշատի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Փետրվարի 9-ին մի տղամարդ զանգահարել է բաժին ու հայտնել, որ այնթափ գյուղի կամրջի տակ զենք զինամթերք է թողել։ Նշված վայրում Մասիսի ոստիկանները հայտնաբերեցին Կալաշնիկովի ինքնաձիգ, փամփշտատուփ, F1 տիպի նռնակ, նռնակի պայթուցիչ ու փամփուշտներ։ Արտաշատի բաժին զանգահարած անձն հայտնել էր, որ Մարքսի փողոցի սկզբնամասում զենք զինամթերք է թողել։ Այդ վայրում Արտաշատի ոստիկանները հայտնաբերեցին թմբուկավոր ատրճանակ, պայթուցիչներով F1 տիպի նռնակներ ու տարբեր հրազենների եւ տրամաչափի 180-ից ավելի փամփուշտներ։ Գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգի պահունակները, նռնակը, նռնակի պայթուցիչն ու տարբեր տրամաչափի եւ հրազենների 70-ից ավելի փամփուշտը Կոտայքի բաժնի ոստիկաններին է ներկայացրել Ակունք գյուղի բնակիչ մի երիտասարդ։ Նրա հայտնածով զենգզինամթերքը բերել էր նախորդ տարվա նոյեմբերին Արցախից։ Արդյունավետ էր նաեւ ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Մարտունիի եւ Ճամբարակի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Ներքին Գետաշեն գյուղում բնակվող մի տղամարդ Մարտունու բաժնում կամավոր հանձնել է առանց գործարանային համարի Կալաշնիկովի ինքնաձիգ ու 20 փամփուշտով լիցքավորված փամփշտատուփ, որոնք ըստ նրա բերել էր նախորդ տարվա նոյեմբերին Արցախից։ Թթուջուր գյուղում բնակվող երկու տղամարդ էլ ոստիկանության Ճամբարակի բաժնում կամավոր հանձնել են ինքնաշեն ատրճանակ, F1 տիպի նռնակներ, նռնակի պայթուցիչներ, տարբեր տրամաչափի եւ հրազենների 100-ից ավելի փամփուշտ եւ այլն։ Տարբեր տեսակի նռնակները, նռնակի պայթուցիչն ու տարբեր տրամաչափի եւ հրազենների 100-ից ավելի փամփուշտը ոստիկանության Արմավիրի մարզային վարչության Բաղրամյանի բաժնում կամավոր հանձնել է Երվանդաշատ գյուղում բնակվող մի տղամարդ։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս համատեքստում ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։ Հունվարի 30-ին ժամը 17-ի սահմաններում ոստիկանության Կումայրիի բաժնում մի կին հաղորդում էր տվել, որ ժամեր առաջ Գյումրիի Շահումյան փողոցի հագուստի խանութում գրպանից գողացել են բջջային հեռախոսը պատճառելով մոտ 100,000 դրամի վնաս։ Բաժնի օպերատիվ խումբը որոնողական աշխատանք սկսեց։ Քրեական հետախույզների մասնագիտական հմտության շնորհիվ տեղեկություններ ստացվեցին, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Արամ Խաչատրյան փողոցի 46-ամյա մի բնակիչ։ Փետրվարի 5-ին Գյումրիի Անկախության հրապարակից կասկածվողն իր Մերսեդես Մակնիշի մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Կումայրիի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն, բջջային հեռախոսը հայտնաբերվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Օրերս ոստիկանության Գուգարքի բաժնի ծառայողների աչալուշ ծառայության շնորհիվ ապօրինի ծառայատման հերթական դեպքը բացահայտվեց։ Փետրվարի 8-ին ժամը 18:30-ի սահմաններում բաժնի բարեկապահակետային ծառայության դասակի ոստիկանները շրջայցի ժամանակ ստուգել են Ձորագետ գյուղի 28-ամյա բնակչի փայտանյութով բեռնված Ford Transit Մակնիշի մեքենան։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Հայտնել է, որ փետրվարի 7-ին Դսեղ գյուղի հարակից անտառից բենզասղոցով ապօրինի հատել է 2 ծառ։ Վարելափայտով բեռնված մեքենան տեղափոխվել է ոստիկանության Գուգարքի բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Նյութերն ըստ ենթակայության ուղարկվել են ոստիկանության Թումանյանի բաժին, հանգամանքները պարզվում են։
Փետրվարի 8-ին երեկոյան ժամը 8-ին Թալինի համայնքային ոստիկանները Թալին Արտենի խաչմերուկում գտնվող կանգառի հետնամասից բերման են ենթարկել երկու տղամարդու առանց համարանիշերով օփելով հանդերձ։ Կասկածանքը թմրանյութ ապօրինի պահելն ու օգտագործելը։ Երկուսն էլ Արմավիրի մարզի Շենիկ գյուղի բնակիչ են 27 եւ 38 տարեկան։ Զննության ժամանակ 38-ամյա տղամարդը մեքենայի սրահից ներկայացրել է 5.5 գրամ քաշով մարիխուանայի նմանվող մանրացված զանգված եւ հայտնել, որ այն թմրամիջոց է։ Նշանակվել է փորձաքննություն, նախապատրաստվում են նյութեր։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի փետրվարի 10-ից 11-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 85 դեպք, որից 15-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 22, խարդախության 8, մարմնական վնասվածք պատճառելու եւ բնակարանային գողության հնգական, ընտանեկան բռնության 4, յուրացման կամ վատնման, թմրանյութի հայտնաբերման ու ապօրինի ծառահատման 3-ական, պաշտոնեական լիազորությունների չարաշահման 2, անձի առևանգման, կողոպուտի, գույքը դիտավորությամբ ոչնչացնելու, զենք-զինամթերքի առգրավման, խուլիգանության, որսագողության, սպառնալիքի, ազատությունից ապօրինաբար զրկելու, սպանության սպառնալիքի, անառակաբարո գործողությունների, պետական սահմանն ապօրինի հատելու, ռազմական գույքը կորցնելու կամ փչացնելու, կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի, բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնողների կողմից մասնագիտական պարտականությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, որն առաջացրել է հիվանդի մահ եւ ծեծի մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ հետախուզվող կամավոր ներկայացել է մեկը։ Գրանցվել է զենք-զինամթերքի կամավոր հանձնման 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 12 եւ բնակարանային գողության 3 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 4 պատահար։ 5 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Լուսանկարում պատկերված անձը կասկածվում է Տիգրան Մեծի պողոտայում գտնվող տոնավաճառներից մեկում մի կնոջ դրամապանակը գողանալու մեջ։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Էրեբունու կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 45 02 02 հեռախոսահամարներով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հետպատերազմյան շրջանի մի շարք խնդիրներով, օրինակ գերիների վերադարձ, Արցախից տարհանված քաղաքացիների բնակարանային հարցեր եւ այլն, զբաղվում են պատկան մարմինները։ Ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության վերջին շրջանի բացահայտումները սակայն փաստում են, որ որոշ հանցավոր տարրեր փորձում են օգտվել ստեղծված իրավիճակից։ Մասնավորապես չարաշահելով խոցելի վիճակում հայտնված անձանց վստահությունը, տարբեր հարցեր լուծելու խոստումներով նրանցից խարդախությամբ հափշտակում են խոշոր գումարներ։ Հորդորում ենք մեր հայրենակիցներին դիմել միայն պատկան մարմինների աջակցությանը, իսկ կասկածելի օգնություն կամ առաջարկ ստանալու դեպքում անմիջապես հայտնել իրավապահ մարմիններին։